որոշում կա, նրանց իրավունք չունեն։ Խանգարում է։ Խանգարում է։ Այս կապույտ համազգեստով մարդը խանգարում է։ Դուք նախորդ դատական նիստին որոշում էիք կայացրել նախորդ դատական նիստում արգելել տեսանկարահանում։ Այս դատական նիստում և ֆոտոն, այս դատական նիստում նման որոշում չի կայացվել։ Եվ ուղղակի նաև ձեզ տեղեկացնեմ, չգիտեմ, երևի մեզնից լավ տեղյակ եք, որ ընդհանրապես վարչական դատավարության օրենսգրքով վարչական դատական նիստերը դռնբաց են և դատավորին որևէ լիազորություն տրված չի քննարկել տեսանկարահանման և ֆոտոնկարահանման արգելման կամ թույլատրման հարցը։ Այն ինչ որ թույլատրված է քրեական դատավարության և քաղաքացիական դատավարության։ Ձեր վարույթում քննվող գործերի ժամանակ ձեզ նման լիազորություն տրված չէ։ Այսինքն, այն որ միջնորդություն լինի, թույլատրել կամ չթույլատրել, նման հասկացողություն գոյություն չունի և դռնբաց դատական նիստ է, որի ժամանակ մենք իրավունք ունենք մեր պարտականություններն իրագործել։ Այսինքն, ես ինչ չեմ հասկանում, թե ինչու են մեզ արգելում տեսանկարահանել կամ նկարահանել։ Դատավարության կողմից որ Նստեք, չէ, ես Իհարկե դատարանը նախորդ դատական նիստում այս վարույթով որոշեց, որ դատարանը ընդգրկել է վարչական դատավարության օրենսգրքի 92, 92, քանի որ որևէ նորմ չի նախատեսված վարչական դատավարության օրենսգրքով, չթույլատրել տեսանկարահանում և լուսանկարահանում։ Նույնը այս դատավարության նիստում դատարանը նույնպես արգելում է լուսանկարելը և տեսանկարահանումն են, այնպես որ դա դատարանի վարչական դատավարության օրենսգրքի 92, 93 հոդվածներով դատարանի Դա որոշում է, թե ցանկություն։ Հարգելի դատարան, այնտեղ գրված է, ուրեմն, այսինքն նկարահանելը կարգի խախտում է, կամ Նստեք, բացատրվեց։ Օրենքով ասում է, դուք իրավասու եք կարգ ու կանոն պահպանել։ Կարգ ու կանոնը հենց դա է, այ հենց դա է կարգ ու կանոն։ Կարգ ու կանոնը, այսինքն մեր նկարահանելը անկարգություն է, մեր նկարահանելը որակվում, որ դուք արգելում եք։ Ոչ, դատարանը այս պայմաններում է ուզում իրականացնել, հետո դատարանն է որոշում ինչ կարգով պետք է դատավարությունը իրականացնել։ Այլ հարց չտաք, որտեղ սպառվեց այդ թեման։ Նստեք, որևէ լուսանկարում կամ ֆոտո տեսանկարում արգելվում է։ Ջան, այդ մարդը ինչ առանձին, առանձին։ Պարոն, այդ մարդը Ամեն։ Պայքար, պայքար։